Հետրվա 18-ի վերջի ռոբերներն են։ Հայ ժողովուրդը այսօր մեր նորակույն պատմության ընթացքում առաջի անգամ որոշեց ունենալ իրեն պատկանող իշխանություն։ Հայ ժողովուրդը այսօր այո է ասել մեր երկրի ապագային և երախտագետը ժողովրդի հաղթանակի համար։ Ես հարկում եմ բոլոր մրցակիցներին և առաջի հերթին գործող նախագահ Սերժ Սարգսյանին, բայց հենց ինքն է առաջին նախագահ 20 տարվա ընթացքում, որ այսօր արդեն պետք է ընդունի, որ ժողովուրդը հաղթել է։ Ոչ թե Ռաֆին հաղթել և Սերժը բարձրացրել, այլ հայ ժողովուրդը ազգ է դարձել և պետություն։ Մնացած բոլոր հարցերին ես կպատասխանեմ վաղը Ազարքյան հրապարակում ժամը 5-ին։ Ռաֆի Հովհաննեսյանը Գևորը հարել չէ։ Ժողովրդից Հավետանը, հայն ինձ մոլորակ ակարուց է չի կարատել անի։ Սուսարա, կենած մանի շախը, դես ման չասը։ Ես երեկ գիշեր գրեթե գեզ գիշերին գոչ արեցի մեր հիմնական մրցակցին բարոն Սարգսյանին, մեր գործող նախագահին, որ ինքը դառնա առաջին նախագահ 20 տարվա ընթացքում, ով ունի այնքան ներուժ, իրավունք, ողնաշար, բարոյականություն ընդունելու ժողովրդի հաղթանակը։ Ցավոք սրտի, մինչև հիմա նա չկարողացավ դա անել։ Վաղը, ժամը 17-ին մենք միասին այստեղ հանդիպում ենք համազգային հանրահավաքի։ Եվ մինչ այդ ես առաջարկում եմ բարոն Սարգսյանին հրապարակային հանդիպումի թե մասնավոր ինձ հետ հանդիպել և միասին կազմակերպել իշխանության փոխանցումը Հայաստանի ժողովրդին։ Այո։ Այն ինչ որ հրապարակվել է նախնական դվյավորպես կենտրոնական ընդրական հանստան ժողովի կոմից սուտ թվապանություն է, 80-ը 20-ի դիմաց ժողովուրդը հաղթել է։ Եվ բոլորը գիտեն, աշխարը գիտի։ Ես երկրի տեր ես ժողովուրդ։ Այո։ Նա չէ նա այսօր կա է քուչկա ներան։ Դե ուրը մենք այսօր մենք նա 5 տարը չէ դո գնալու ակորչի, այդ իմ թորներն ու քթորները մնալու են։ Ես էլ ասեմ, քանի շուտ է երկաթը դրել են դրակի մեջ, պետք է տնենք զնդանի վրա ծեցեն։Եվ մեր ժողովրդին բաժան-բաժան անում են նրանք, ովքեր գողանում են հայ ժողովրդի ձայնը, շարքային քաղաքացիներին վախեցնում են։ Սա սովետ չէ, կամ Օսմանյան գայսրություն, սա Հայաստանի հանրապետություն է, և բոլորս միասին, ինձնիցս սկսած, Սերժով, Լևոնով, Ռոբերտով, բոլորով շարունակած, պատասխան պիտի տանք ձեր առջև։ Հայաստան! Ասացինք, ճանաչեք ժողովրդի հաղթանակը, պատասխանը ոչ, շամպան խմելու փոխարեն, նոր ընտրություն Հայաստանի ապագայի համար, պատասխանը ոչ, ուրեմն վերջի խոսքը, բաժեք առաջի հերթին բոլոր ընդրակեղծարարներին, և ինչ էր պատասխանը ձեր կարծիքով։ Ոչ։ Վաղը գնում ենք Աշտարակ, Սպիտակ, Վանաձոր, Գյումրի, բարի եկակ, պիտի գնանք բարևով, գիրագի օրը, հանդիպում ենք հրապարակում և շարունակում ենք մեր պայքարը իգադար և մինչև հաղթանակ։ Այս ժողովրդական շարժումը
չի մարելու, դրեք ջան, չի մարելու, մենք գնալու ենք դեպի հաղթանակ։ Ժողովուրդ միացել։ Այս ժողովուրդը միշտ էլ ուժ է ունեցել, մեկ-մեկ մեր սխալներով, ուրիշների բարդատրած ողբերգություններով մենք կորցրել ենք այդ ուժի զգացումը, բայց մենք այսօր հետ ենք բերել մեր պետությունը դեպի մեր քաղաքացին, մենք ուժ ենք վերադառնում, դառնում ենք նորից։ Գեցեք դուք, որ որոշեցիք, որ հայ մարդը ունի հայրենիք, որ սա մեր երկիրն է, գեցե Հայաստանը, գեցե ամբողջ հայությունը։ Սիրելի ժողովուրդ, բարև ձեզ, բարև, մարդիկ հավաքվել են վերջին հույսով, պահանջով, որ մենք ուզում ենք նորմալ երկիր, որտեղ կարելի է նորմալ աշխատել։ Կրկնում եմ նորից, վաղը հաղթելու է նա, հիշեք, ով հաղթել է արդեն իր գլխում։ Ինչ է նշանակում, երբ Երևանի պետական համալսարանի դասախոսը հարվածում է ուսանողի դեմքին, քանի որ նա դասադուլ է անում։ Ինչ է նշանակում, երբ Երևանի պետական համալսարանի ռեկտորի օգնականը սկզբում անում է հետևյալ հայտարարություն. Զորքերը առաջ բերեք, մենք նրան դուր չենք տալու անում։ Այևս երբեք ոչ մի զատնայ է սկորստ։ Եվ հետ այսու, ով ձեք բարձացեց հայ մարդու, քաղաքացու, զինվորի վրա, լինի թշնամի, թե հայաստանցի, պատիժը չի հուշանալու։ Մի ռոպե լրությամբ հարկենք հիշատակը Սումգայիթի մեր քույրերի և եղբայրների։ Վաղը չէ մյուս օրը, շաբաթ օրը, ժամը 5-ին, նորից հաղթահավաք և մեր ազգի բռունցքը գերևա մարդի երկուսին։ Ազատության հրապարակ հրավիրում եմ Երևանի քաղաքապետ Դարոն Մարգարյանին։ Հրաժարական տվեք, որտեղ դուք հեկնել եք ժողովրդի իրավունքը, հավաքել եք ուսուցիչներին դպրոցների մեջ, խախտում եք ապահովել, հրաժարական տվեք, եթե եկեք այստեղ հաշվետվություն տվեք ժողովրդին։ Սիրելի ժողովուրդ, շատ եմ կարևորում այս ընթացքում չկրկնել նախորդ ընդդիմադիր գործիչների սխալները։ Եվ ես հույս ունեմ, որ Ռաֆի Հովհաննեսյանը իր քաղաքական նոր մշակույթ ներմուծելով, այս անգամ հնարավորինս քիչ սխալներով միասին հասնելու ենք մեր նպատակին։ Ոստիկանությունն ու ժողովուրդը այլևս չեն դիրքավորվելու իրար դեմ, բանակը
ոստիկանությունը ժողովուրդը կանգնելու են կողքի եւ կերտելու են ազատ ու երջանիկ Հայաստան։ Ծափարը 2008 թվականի մարտի 9-ին ապարտերին։ Ծափարը որովհետեւ մարտի 1-ը սկի օր չէ, որովհետեւ նրանք զոհվեցին որ ապրելու, պայքարելու, հաղթելու շանս ունենա Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացին։Բարև Հայաստան։ Ի՞նչ հրաշալի եղանակը։ Նախ պետք է արձանագրել, որ իշխանությունները չեն պատրաստվում բավարարել հետընտրական իրավիճակի լիցքաթափման ուղված Ռաֆի Հովհաննիսյանի պահանջները։ Ամենավստահելի ճանապարհն է շարժումն ուղղորդել հանգրվանային հաջողություններ արձանագրող տևական պայքարի հունով։ Շարժման առաջին հանգրվանը մայիսի 5-ին կայանալիք Երևանի հավաքանու ընտրություններն են։ Մայիսի 5-ից առաջ կապրի 9-ը։ Եվ ապրի 9-ին իշխանությունը բերելու ենք հանրապետության սահմանից սահման։ Բարի գիշեր բոլորին, հաջողություն, բարի գիշեր։ Սկզբունքի կռիվ մեզ պետք չի, մեզ պետք է կոնկրետ երկիր, որտեղ հնարավոր լինի մեր երեխաներին պահել։ Ես ուզում եմ, որ նրանք մնան այս երկրում, այսպես չի լինի ապրել, հաստատ չի լինի ապրել։ People's diplomacy, it is my know-how. Look, here is, this is my letter, which is signed by a lot of people. Прошу вас. Айрин, Айрин. Айрин, асумем, мемекич окнек кез дзер эрэхэкнай. Егидим вонс, гарли. Гнанг мете ООН. Арик болора вага. Жама иннин. Езези кипайман маруин, куцанутасным ООН. Эндех ООН ашатога. Na in zikidi ye me hing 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 kankam ha tunela in zayed ha ari duk voch me banchi anik menak kagnik modik yes amenish kuanim amenish kuanim azgaima потому что ахмед переведи я говорю I can speak english but I don't speak english потому что если я приду один он скажет что ты хочешь Я скажу, я хочу помочь армянской нации. А он скажет, может, это армянская нация, нафиг не надо. А я гражданин России, я не гражданин Армении. Тебе было тоже. А во имя Астадера, часкцы. Ну, а я...
այս պայքարը մեր սոցիալապես ապահովության համար է։ Այն ապահով Հայաստանը, որ խոսում էր Սերժ Սարգսյանը, դա մենք ենք կառուցելու։ Ինքը չի կարողանալու կառուցել իր այդ թիմով, որտեղ իր թիմն է, որ անապահով Հայաստան է ստեղծում։ Ինչ ապահով Հայաստան 36% աղքատների բանակով, դա համաշխարհային բանկի և մեր ՎԻՉ ծառայությունների թվերն են, 270,000-ով ավելացավ աղքատների բանակը, այն հասցնելով 1,200,000-ի, Հայաստանում յուրաքանչյուր երրորդ մարդ սոված է քնում, 200,000 արտագաղթածներով են գնում ապահով Հայաստան, խայտ տարակ սեփական աշնորհումով, որ մի խումբ մարդկանց ձեռքին հայտնվեցին ազգի սեփականություն հանդիսացող ստրատեգիական նշանակության օբյեկտները, ընդերքը բսկտված, դրանով են գնում ապահով Հայաստան, ապահով Հայաստան են գնում կամակատար դատա իրավական համակարգով, թե սելեկտիվ օրենքի կիրառմամբ։ Դուք նորից խափում եք մեզ, դուք մեզ չեք կարող տանել ապահով Հայաստան, որովհետև ձեզ հնարավորություն տրվել էր անցյալ 5 տարում որևէ առաջընթաց արձանագրել, սակայն դուք դա չկարողացաք և չարեցիք։ Հրաշալի ինֆորմացիա ունեմ հաղորդելու ասում։ Այսօր, այս պահին նմանատիպ հավաք արդեն կա նաև Հայաստանի երկու այլ քաղաքներում՝ Արտաշատում և Ղափանում։ Միացում, միացում, միացում։ Մենք վերջերս գործեցինք մի հրաշալի հայ մարդ, արվեստագետ, մտավորական, հայրենադարձ, ով նվիրեց իր կյանքը մեր քաղաքագրթության, մշակույթին, արվեստին, Հակոբ Հակոբյանն է։ Խոսել, թե ես խոսեմ, ասել։ Ոչ, իրավունք տեղնում ուժը, իրավունք տեղնում ուժը։ Սիրելի հայրենագիցներ, սատվիչները թողում գնան, սատվիչներ։ Եթե պարոն Սարգսյանը ապրիլի 9-ին ձեզ երդում գա մեր սահմանադրության և աստվածաշնչի վրա, եթե բեհաբար հայրապետը բղզի աստվածաշունչը, օրհնելով ժողովրդի հակասող, խեղող, ծաղրող թեկնածուին, դա իրենք կանեն իմ դիակի վրա։ Դիակի վրա դա կանեն։ Եթե 5 տարում պետք է տարան դիակ ուրեմն։ Միրոբե, միրոբե, միրոբե։ Եվ քանի դեռ պարոն Սարգսյանը ինքնաբացառ չի արել հայրենիքի համար, մեր ժողովրդի, իր փորձիկների, իմ թորդիկների և երեխաների աբակայի համար, ես մնալու եմ ազատության հրապարակում և հաց չեմ ուտելու, և գեղձիկ, և սուտ, և սպարտալիք չեմ ընդունելու որևէ մեկից։ Հանգիստ, գտնում եմ, հանգիստ, ոչ մի սատրանք, ոչ մի պրովոկացիա, հանդարտ, իրավունքով, օրենքով, սահմանադրությամբ, լսենք իրար, հարգենք իրար, և մեր ճանապարհը դանելու է դեպի հաղթանակ։ Ապրիլի 9-ին մենք միասին դոնելու ենք նոր Հայաստանի երտմնակալությունը, ինագուրացիան, գեցե նոր Հայաստանը, ապրիլի 9-ին։
Հայաստան! Baron Sarkisyan, ես չեմ մերժել որևէ մի առաջարկ հանդիպման կամ հաղորդակցության։ Ձեր նստավայրը ստում է, գեղձում է, և ես այլևս պիտի չանդրադառնամ այդ վարքին։ Ես հիմա ասում եմ, որ ձեզ հարմար օր և ժամ հրավիրում եմ այդ զրույցը, այդ երկխոսությունը, այս համազգային դակնավը հաղթարելու համար մեր նստարանի վրա բաց կամ փակ քննարկման, որոշումը ձերն է։ Ես գոհ եմ բաց քննարկման։ Բաց, եթե դուք ուզում եք փակ, կհարկեմ։ Եթե դատարանը այլ բան չորոշի, ես այստեղ կլինեմ առանց բացառության մինչև ապրիլի 9 ներառյալ։ Այդ ես դեր չեմ մորացել, մեր գարուն ու այգի, սեպյուրներ խաղում թպերում, բարսերըտ մեղմի ուրկուրում, վերգնում էր ինչից հես շատնակ, իմ անուշի միահատ, կեզ նոհել է, իմ շուրթերից անում է քոմի, դու իմ սիրո արև, իմ բերգրանք, իմ անում իշտիան։ Լավ պատրվալ եմ, դու դում բարգելու ամանք։ Հայատուրը կերույում եմ, եթերում է Ազատություն ռադիոկայանը։ Եթերում է Ազատություն ռադիոկայանը։ Երևանի քաղաքապետարանը ի պատասխան ժառանգության դիմումի այսօր արգելել է հրապարակի ասֆալտապատ հատվածում վրան տեղադրել, պատճառաբանելով, որ այնտեղ պատմամշակութային հուշարձաններ են գտնվում։ Ժառանգության խոսնակ Հովսեփ Խուշուդյանը այս արգելքը բացառապես քաղաքական է համարում։ Այդուամենայնիվ քաղաքապետարանը թույլատրել է Հովանեսյանի գլխավերևում ծածկ տեղադրել, ինչն արդեն արվել է։ Անդրադառնալով այլ թեմաների, Ռաֆի Հովանեսյանը տեղեկացրեց, որ իր համակիր դերասան Վարդան Պետրոսյանը այսօր ֆրանսիական համալսարանի ուսանողական խորհրդի նախաձեռնությամբ պետք է հանդիպեր բուհի ուսանողների հետ, սակայն համալսարանն արգելել է դերասանին մուտք գործել շենք։ Հիշեցնեմ, ֆրանսիական համալսարանի կառավարման խորհրդի նախագահն է օրինաց երկրկուսակցության առաջնորդ ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյանը։ Ինչ հրաշալի սերունդ է, և սա մենք սխալ ենք, երբ որ ասում ենք սա մեր աբական է, սա մեր ներգան է, սա մեր ներգան է։ Գրավել ենք մեր արևը, մենք լուսնից ենք ջերմանում, հողացել ենք մեր ցերեկը, մենք գիշերն ենք մեզ գտնում, ես մեր ճամփան այնքան մաքուր է, չփորձեք այն կեղտոտել, Հայաստանը մեր երազն է, մի խանգարեք և մենք գնացեք։
6 րոպեներ առաջ Սահմանադրական դատարանը հրապարակեց նախագահի թեկնածուներ Ռաֆի Հովանիսյանի և Անդրիաս Ղուկասյանի հայցով կայացված դատավճիռը, ուժի մեջ թողնելով կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը, որով փետրվարի 18-ի ընտրություններում հաղթող էր ճանաչվում գործող նախագահ Սերժ Սարգսյանը։ Ապրիլի 9-ին ըստ որոշ լուրերի Սերժ Սարգսյանը պատրաստվում է լցնել Հայաստանի ամենամեծ դահլիճը, մարզահամերգային համալիրը, ցույց տալու համար, թե ինքը Հայաստանի նախագահ է։ Նույն օրը ուրեմն ապրիլի 9-ին Հայաստանի Հանրապետության ժողովուրդը պետք է իրենով լցնի Հայաստանի ամենամեծ Հանրապետության հրապարակը, ցույց տալու համար, որ ինքն ընտրել է իր նախագահին և նրա անունը Սերժ Սարգսյան չէ, մեկնարկել և թափ է հավաքում մի քաղաքացիական նախաձեռնություն, որոնց հեղինակները բաց նամակով դիմել են Սերժ Թանկյանին և Շարլ Ազնավուրին, ապրիլին նրանց հրավիրելով մասնակցելու Հանրապետության հրապարակի ժողովրդական տոնախմբությանը։ Եվ ուրեմն հաղթանակ կամ ոչինչ, հաղթանակ և ուրիշ ոչինչ։ Ես գտնում եմ, որ մեր երկրում իսկական ընտրությունները սկսվում են հիմա, որովհետև ապրիլի 9-ին մենք պիտի որոշում ընդունենք, մենք ում ենք ենթարկում։ Ապրիլի 9-ին իմ կարծիքով անհրաժեշտ է, որ բոլոր այն կուսակցությունները, որոնք որ հայտարարել են, որ իրենք ժողովրդի կողքն են, լինեն այստեղ։ Ոչ մի գաթիլ արյուն չի լինելու, երաշխավորում եմ,
Աստված չանի, որ մենք նորից տեսնենք մարդի մեկ, չի լինելու, չի լինելու, բայց եթե որը փորձ լինի, դա լինելու է դիմացի մայթից, և ես վստահ եմ նաև, մեր ոստիկանները նույնպես, հայ ժողովրդի ճամփան չեն փակի, հայ ժողովրդին կմիանան, և կդառնանք մեկ ազգ, մեկ պետություն, մեկ հայրենիք. Պարոն Միշել, որտեղ ես։ Հալեր, Սիլյա թե Սուրյա, երբ եք է Հայաստան։ Որտեղ ես եք հաճախ։ Ուրակրությունը բանան հեշտ է, Սուրյա, դիչը, նրմար։ Այս առաջ ես նվել եմ, դի եմ ես ուղում։ Այո, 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 ճիշտ է, համում դեղերը։ Մի քիչ ժամանակի չու դիրար բարի քիչեր գասենք, գնացեք դուն, տակացեք, ժերմացեք ձեր ընտանիքներով, և մենք Նախագահական ընտրություններից և իր հաղթանակից հետո առաջին անգամ Սերժ Սարգսյանն անդրադարձավ հետընտրական զարգացումներին և իր հրաժարականը պահանջող մրցակցի Ռաֆի Հովհաննիսյանի հայտարարություններին։ Կարող էինք մենք Ռաֆի Հովհաննիսյանի հետ պայմանավորվել և ստեղծել մի սահմանադրական խորհուրդ, որը կգլխավորեր Ռաֆի Հովհաննիսյանը, այդ խորհուրդում կընդգրկեր Հայաստանի հայ ժողովրդի լավագույն ուժերին, որպեսզի մի ռազմավարություն մշակի սահմանադրական փոփոխությունների, այնուհետև այդ ռազմավարությունը դարձնեն առաջարկություններ, տանեն համաժողովրդական քննարկման, հրավիրեն խորցագետներ, այսինքն լուրջ աշխատանք տանեն և դնեն հանրաքվեին։ Այստեղ մի ուրեմն նրբություն կա, որի մասին ես ուզում եմ խոսել, հետո անցնել բուն թեմային, հեչ չի բացառվում, որ Սերժ Սարգսյանին իսկապես ձեռք կտա իր իշխանավարման վերջին տարում, իրականացվի այդպիսի մի բարեփոխում և Հայաստան անցնի խորհրդանական համակարգին կառավարման։ Ինչու՞, ինչպես գիտեք, նա չի կարող երրորդ անգամ նախագահի թեկնածու լինի և շատ կուզենա, որ այդպիսի մի ռեֆորմ արվի, որպիսի նա հնարավորություն ունենա շարունակել իշխանավարել այս երկրում։ Ես ասեմ ձեզ, որ այդ բարի թագավոր հասկացությունը ժողովուրդը մտածել է իր համար անդադ փնտրելով բարի թագավոր։ Իրականում դա միայն հեքիաթներ են։ Ի վերջո, եթե որևէ երկրում չկա արդար դատավարություն, այսինքն անկախ դատական իշխանություն, այդ երկիրը դառնում է բռնապետություն անկախ թագավորի անձից։ Արդյոք, եթե նույնիսկ ուզենա պարոն Սերժ Սարգսյանը ինչ-որ հենց այդ օլիգարխների հետ կապված ինչ-որ հարցեր լուծել, կարող է թե ոչ, մեկը մեկին ապահովում ընտրություններում հաղթել և նա կախված է նրանցից, և որ նա հանկարծ փորձի, ես չեմ ասում, նա ուզում է թե ոչ, կա մի բան ուզում է, բայց չի կարող, մյուսը ուզում է և կարող է, ես չգիտեմ նա ուզում է թե չի ուզում, բայց որ չի կարող դա հաստատ է, որովհետև համակարգը այդպիսին է, որ իրենք փոխկապակցված են։ Սերժ Սարգսյանի գլխավորած բուրգը, մենք լինենք թե չլինենք, նրանց թեմը ոչ թե մենք ենք թեմ այդ բուրգին, այլ գյանքն է դեմ նրա այդ բուրգին, այդ բուրգը ինքնա բլուզման եզրին է, մենք դա փորձենք բլուզել թե չէ, նա բլվում է, ուստի, մինչև նրա բլուզումը մենք օր-օրի մերն ենք կառուցելու, և կկա այն ժամանակ, որ մենք այնքան ուժեղ կլինենք, և նրանք այնքան թույլ, և այդ ժամանակ է, որ նա չի համարձակվի արդեն բռնի ուժի դիմելու, և եթե համարձակվի, ապա իր ողբերգությունը շատ ավելի խորը կլինի և շատ նման կլինի վերջի դիկտատորների վախճանին։ Այսպես։ Thank you.
մենք չպետք է գանք ու լսենք, թե ուղակի ինչպես է երդվում պարոն Հովանիսյանը Հայաստանի Հանրության 4-րդ նախագահ ժողովրդի առաջ։ Պետք է գանք ու ասենք, որ մենք հետ չենք կանգնելու, մենք մասնակիցն ենք լինելու նոր Հայաստանի կերտմանը։ Նազով աղջիկ, թուխմազով աղջիկ, ծաղիկ է շատարամոս մորազով աղջիկ, մանական խուր, որիր բույրով կանուշ, աշխարվս ու երազով աղջիկ. C'est le départ, ce soir, je veux ma part, je veux te garder à moi. En cette nuit de fièvre, mes lèvres appellent tes lèvres, donne-moi encore une fois. You should leave me. Each little dream would take wing and my life would be true. Bésame, bésame mucho. Love me forever and say that you always be mine. Love me forever and say that you always be mine. Իմ ժողով, իմ հասակարգիչներ, իմ բալիգներ, բոլոր պայքարը, պայքարը սկսելու ենք, նոր ենք սկսելու, պայքարը սկսելու ենք, պայքարը, ես ձեզ համար միած դերկեմ, Սերաց Գավրի Թողմանաց, Սերաց Յարիս մար, չամպեզ դիդի չի իմանա, թե ուկ էլ դամի։ Սեր Սարգսյան երկխոսությունը անկախ իր ձևական թերություններից պետք է խրախուսել, գրում է Առավոտի խմբագիրն ու շարունակում։ Հիմա ցանկալի է ոչ թե սրել հակասությունները, ոչ թե կշտամբել կողմերին, այլ հակառակը՝ չվարկաբեկել, չհեգնել երկխոսությունը և դրանով բացասական իմաստով թասիբի չգցել դրա մասնակիցներին։ Առայժմ պարշե, թե ինչով կարող են ավարտվել բանակցությունները։ Փոխարենը կարելի է վստահաբար ասել, թե ինչ կլինի, եթե Սեր Սարգսյանը և Ռաֆի Հովանիսյանը երկու ոտքը դնեն մի կոշիկի մեջ և իրենց շրջապատող բազենների հորդորով ցուցաբերեն վճռականություն։ Ընդդիմադիր շարժումը կմարի
ճիշտ այնպես, ինչպես դա եղավ նախորդ շարժումների հետ, հասարակության մեջ կտիրի ավելի մեծ հուսահատություն, քան կար ընտրություններից առաջ, եւ որևէ ոլորտում փոփոխությունների հույս մոտակա ժամանակներս չի լինելու։ Գտնում եմ, որ շատ լավ կլիներ, եթե միջև վերջ բոլորը մնային իրենց տեղերում։ Չնայած գտնում եմ, պարտությունը այս խաղում ամենահավանական տարբերակն է, այո։ Մարդիկ կռացած երթևեկում են մարշրուտկաներում։ Մետրոն, որ պիտի լիներ զարգացած ցանց, մետրոն, որ արդեն քանի տասնամյակ է գործում է Երևանում, փորձում են ամեն ձև մարդկանց մետրոյից հանել։ Սկզբից մետրոյի գինը մեծացվեց 50 դրամից դարձավ 100 դրամ։ Մետրոն իրենց ձեռք չի տալիս, մետրոն իրենց գումար չի բերում, իրենց գումար են բերում մարշրուտկաները։ Իրենք ամբողջ Երևանին, ամբողջ ազգին կռացած մարշրուտկաներում տանել բերելով իրենց գրպաններն են լցնում։ Ունդեց ասում պատ։ Այո։ Ումեց ասում պատ։ 3 5 երեն է հայ համերգի իշխանը 4 դուրից 2-ով։ Սենտմանի գրիգորյանը, Միկել Սամուելը։ Սասում պապի, բայց ենթադրվում էր, որ դու քո ծննդյան օրը Ռաֆի Հովանեսյանի հետ պետք է անցնաս։ Իստեղ եմ էլ այդ քնած բանի շատ։ Ուշացար, մենք տորթ էինք ուզում առնենք։ Հələ էլի կարնեք քո կրակ շատ քնածին շատ ոհիմ ան չէ։ Հիմա էլ կար սամտես երբ քնած։ Ավի բաժնել նրա աչքը։ Բավո։ Խաղից հետո լրագրողների հարցերին է պատասխանել նաև Հենրիխ Մխիթարյանը։ Նա ասել է, որ հանդիպման ընթացքում որոշ ֆուտբոլիստներ սիրտ և հոգի չեն ներդրել, այլ խաղացել են միայն հանդիսատեսի համար։ Թեև անուններ հրաժարվել է տալ, բայց ասել է, որ այդ մարդիկ իրենք պետք է դասեր քաղեն այս խաղից։ Շնորհակալություն բոլորին։ Միասին ենք, միասին չկասկածը։ Իհարկե։ Եվ աղջիկներ։ Մի հանրահայտ ասացված կուներ Գանդին, ասում էր իր և կարծում եմ սա վերաբերում է մեր պայքարին։ Նախ նրանք մեզ անդեսում են, հետո ձաղրում են, դրանից հետո հարվածում են, իսկ վերջում մենք հաղթում ենք։ Հայաստան! Հայաստան! Բայց այսօր Եղիա Ներսիսյանը անարդար տադավարության ենթարկվել է մեր ընթերքը սեփականաշնորհազմի ընկերության կողմից, և մենք կանգնում ենք Եղիա Ներսիսյանի կողքը մեր բոլոր բնապահպաններին, մենք ձեզ հետ ենք մինչև ավար։ Բոլոր բնապահպան ակտիվիստների անունից ես կոչ եմ անում բոլոր ըստուքին, այսինքն նայեք, Գերմանիա, Անգլիա, Ամերիկա, Չինաստան, հալանում են Հայաստանը բոլորը, որ Կանադայի դեպքում, Կանադան դենոն է, էլի, որից դադի ա դուք հիմա։ Դուք այնտեղ լիքը բան ունեք անելու, հենց այդ ֆիրմաներին ճախճախելու, իրանց ապացուցելու, որ այդ նույն իրանց ներկայացուցիչները, որ այստեղ աշխատում են, ոչ մի նորմատիվ չեն պահպանում։ Երբ որ Դենոգոլդը Հայաստան եկավ առաջին անգամ գործունեության, 2000 աշխատավարձ է տալիս մինիմում, ես պարզապես
de facto օրինակներ են վերում։ Լիսկան կանչեց ֆիրմային, ասեց՝ «Ինչ իրավունքով դուք ով եք ծա ձեր որ բաղչենա, որ 200,000 եք տալիս։ Պետքա մեր Հայաստանի ստանդարտով դա 75-80,000 դրամ»։ Այսինքն դեպի հարցեր դուք կարող եք բարձրացնել հենց գնաք ցույց անեք, օրինակ լուրջ բան եմ ասում ձեզ եւ կաշխատի եւ վստահ եղեք, որ նույն այդ միջազգային կազմակերպությունները, այդ միջազգային բանկերը, որոնք ասում են, մեզ խամաճիկների ձեռքով տալանում են մեր երկիրը, իրանք սրանց ռադ կան են ստեղծում։ Իրանք ասեն, որ գնացեք այստեղ, որով եկել է մի սերուն, որոնք իրանք կնստեն մեր հետ հաշվի, որով մենք դերն ենք մեր ընդերքի, այդ գիտակցության մասին ախոսը։ Այսինքն դուք կսպրկում լիքը բան ունեք անելու, այդ կազմակերպությունը ձեր երկրում են։ Այստեղ է սերժիկները, խամաճիկները, լուրջ բան եմ ասում ձեզ, վստահեցնում եմ, իրանք ոչ մի բան չեն կարող։ Հաջորդ հավաք, ինչպես գիտեք, ավելի 5-ին է ժամը 6-ին հրավարակում, ես կվերադառնամ մասնակցելու այդ կազմակերպչական հավաքին, որպես նախապատրաստի ավելի 9-ի ժողովրդական հավաքը Նոր Հայաստանի երկնակալությունը, մարզային այցելություններ, որ Բաղվանից կսկսեն, Սյունիքից և բոլոր մարզերով կանցնեն մինչև հինգշաբթի երեկո։ Մենք մտնում ենք այն շրջան, որ ամեն մեկը պիտի ստապ շրջահայաց և ապագայի զարգերակով մտածի։ Աղաբրես, մեծ հաղթանակ եմ Ինչպես ցանկացած վատ եղանակին միևնույն է արևը ծակում է հետո, այնպես էլ ցանկացած սև շրջանից հետո Հայոց երկնակամարում լուսավոր շրջան է լինելու։ Մենք գնում ենք հաղթական ավարտի, հաղթանակ, հաղթանակ, հաղթանակ։ Ապրիլին գուսակցություններ, հին և նոր քաղաքացիական հոսակներ, ես չեմ հաշվում,
հավատակնի չեմ, բայց ով ժողովրդի հետ է, այստեղ է լինելու, Աբրիլին ժամը 12-ին։ Եվ այդ մեկ օրը մենք հայտարարում ենք գործադուլ և դասադուլ ողջ հանրապետությունում։ Ժամը 12-ին Աբրիլի 9-ին մենք պիտի երթվենք նոր Հայաստանի մեր հրճակման համար, իսկ նույն օրը ժամը 5-ին կորոշենք միասին ազատության հրապարակից թե հանրապետության հրապարակից միասին քայլելու ենք և գնալու ենք վերադարձնելու իշխանությունը ժողովրդին։ Այն խաղի կանոնները, որը թելադրում է գործող դիկտատորը, այդ խաղի կանոններով ոչ մի արդյունքի մենք չենք հասնի։ Միակ լուծումը հնարավորինս շուտ սկսել սիստեմից դուրս մտածված պայքար։ Օր առաջ պետք է ձևավորել այս աբորինի իշխանությունների զուգահեռ օրինավոր իշխանություն։ Մենք միջև Աբրիլի 9-ը շարունակելու ենք հորդորել Ռաֆի Հովհաննեսյանին այս տարբերակին և հուսով ենք, որ այդ օրը մենք սկիզբը կտնենք զուգահեռ իշխանության ձևավորմանը։ Մեզ պետք չեն այլընտրանքային կամ զուգահեռ իշխանություններ, ունենք մի իշխանություն և ըստ սահմանադրության դա պատկանում է հայ ժողովրդին, Հայաստանի քաղաքացին։ Աբրիլի 9-ը ուղիղ ժամը 12-ին հայրենիք, Սպյուրք, Արցախ, ազգային միասնության դոն, գեցե հայ ժողովուրդ, գեցե Հայաստանը։ Ձեր եղբայրը, ձեր որդին, ձեր հայրը, Ռաֆին, այսօր, հենց այսօր, թո Աստված մեզ առաջնորդի։ Վիվա, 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 ժամը 6-ին, ազատության հրապարակում, ով որ քաչ է, ով որ չի վախենում, ով որ չի գնալու իր համակարգչի առջև ինչ-որ սերիալ նայելու, լինելու է այսօր ժամը 6-ին, և մեր պատմությունը միասին պիտի կերտենք։
Եվ ժամը 6-ին վերապարուզ եկալ Սեր Սարգսյան, հայ ժողովուրդը միասին է եւ դանելու ենք մեր պայքարը մինչեւ հաղթանա, կեցե Հայաստանը։ Ես ժամի սկսեցի մեր համերգը, ես ներկա պիտի լինեմ մեր համերգին։ Դուք չկարծեք, որ ձեր գործը ավելի կարևոր է, քան իմը, կամ իմը ավելի կարևոր, քան ձերը։ Ով ուզում է գնա կես ժամվա մեջ սպարվել, գրիվ սարքել, գնացեք գրվեք, ես չեմ գրվելու։ Մենք հայրենիք ենք բերելու, մենք հաղթելու ենք, մեր զինվորները, ոստիկանները մեզ են միանալու, թեպի հաղթանակ։ Ժամը 6-ի մարշրուտի մասին, քանի որ քաղաքապետարանը մերժել է մեր մարշրուտը, անորեն ես կասեմ ժամը 6-ին, հիմա չեմ ասի։ Եմ մենք կնում ենք հիմա, բացեք ճանավարները, Բաղլամյան 26, եմ հետո ծիզերնարապերտ, հետո մեր ժողովրդի հաղթանակին, չենք գրոհելու, ոչ մի գրոհ, զսպեք ձեզ, ոչ մի ընդհարու, ոչ մի սատրանք, ես հրամայում եմ ձեզ, հրահանգում եմ, Հայաստան, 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 Հայաստան,
միշտ երբ որ Ես կեզ որպես հավատացյալ եմ ասում, ինչ կարելի էր անել, բայց պետք չէր կաթողիկոսին էլ ինչ ասել այդ բանալին։ Ման հավաքը այլևս չի կարող համարվել խաղալ։ Նրանից բխող ուշադիր, լսեք ուշադիր։ Նրանից բխող բոլոր իրավական հետևանքներով։ Ավտում եմ ձեզ հետ միասին մեր բաբերի, մեր երեխաների, թորների համար, աղոթում եմ Վարոն Սարգսյանի համար, Վեհապար Հայրապետի համար, աղոթում եմ ընտրաների համար, որոնք հիմա Բաղրամյան Բողոդայում են, դիմացը նաև մեր ոստիկանների համար, բոլորի համար, սա մեր հայրենիքն է։ Օրհնյալ ես Տեր մեր Քրիստոս Հիսուս, օրհնյալ ես այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենիցս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Երեսի Ինչպես գիտեք, ես նոր վերադարձած Իզերնագապերտից 20 րոպե առաջ, այնտեղ էինք մենք, մեր ժողովրդի մեկ մասը մնաց այստեղ, և ես որ իմացա, որ այս վիճակներ, իսկույն և ետ մեր Իզերնագապերտի արարողությունից հետո, մոմավարությունից և մեր հայրենիքի այդպես մեր օրհներքի աղոթքից հետո վերադարձան միջապես այստեղ, որտեղ մեր համակաղակացիները իրենց իրավունքի մեջ է, պահանջում ենք, որ մենք քայլենք մեզ պատկանող գրասենյակների կողքով, մեր սիրահարների այգու կողքով, և հիմա սպասում ենք, որ ոստիկանությունը բացի այդ ճանապարհը, ոչ թե որպես լավություն կամ մխիթարանք, այլ որտեղ դա մեր ժողովրդի իրավունքն է։ Շնորհակալություն ձեր հաստատակամության համար, շնորհակալություն քաղաքացիական ձեր դիտարկության համար, շնորհակալություն ոստիկաններին, ովքեր հիմա պիտի բացեն ճանապարհը, որտեղ դա մեր իրավունքն է և իրենց պարտականությունը, շնորհակալություն ոստիկանապետ, և մենք հիմա գնում ենք միասին Բաղրամյան Բողոդայով, ուզում ենք արավոտը գնալ, հիմա գիշերը գնում ենք, գանցնենք ազգային ժողովը ձախի վրա, ակադեմիան աջի վրա, սիրահարների այգին, գանցնենք Բաղրամյան 26 հասցեում գտնվող շենքը, որը պատկանում է հայ ժողովրդին, և հետո Բրոշյանով ձախ կտեղենք, և նորից Դեմիրճանով գիչնենք Բաղրամյանով դեպի Ազատության հրապարակ, բարի գիշեր կասենք, և մեր պայքարը կշարունակենք ուրբաթ օրը ժամը 6-ին մեր հավաքով։
հանչում եմ բադիժ այդ կերտոտ ոստիկանի համար, այդ ան մերելի ոստիկանների համար, ովքեր ռիսկ արեցին Արմենի վրա ձեռք բարձրացնել և հայ ժողովրդի մեր քաղաքացիներին նկատմամբ մի հատ արյան գաթիլ վերցնել։ Հրաժարական ձեզ։ Սա մի ժամվատ պայքար չէ, սա մենք մտանք այս պայքարի մեջ փետրվար 18-ից մինչև ապրիլի 9-ը, և այս առաջիկա շաբաթները և ամիսները մենք հանգիստ չենք տալու այս դեղձ իշխանության, և տանելու եք մեր պայքարը նորից Երևան, նորից Գյումրի, նորից Ղափան, նորից Վանաձոր, նորից Սիսիան մինչև Հաղթահար։ Մեր ժողովրդի համադը անսասան է, ասված այդ դուրը գբացի, ասված այդ դուրը գբացի, ի գադար, ի հավատ, ի հայրենիք, բարի գիշեր։